դարձուկո օրը ավելի հետաքրքիր։ Media Mag. Լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։Իննը նախազգուշացնող նշան, որ օրգանիզմին չի բավարարում վիտամին C-ի մակարդակը։ Վիտամին C-ն կարևոր սննդարար նյութ է, որը պաշտպանում է օրգանիզմը։ Վիթաքռուի հաղորդմամբ այս վիտամինի անբավարար մակարդակի դեպքում օրգանիզմում նկատվում են որոշ ախտանշաններ։ Լնդերի բորբոքում վիտամին C-ի բավարար մակարդակը կարևոր է ատամների ու լնդերի առողջության համար։ Մազերի չորություն։ Երբ վիտամին C-ի մակարդակն օրգանիզմում չի բավարարում, մազերը տուժում են, չորանում, ճյուղավորվում։ Բացի այդ, այս վիտամինը նպաստում է մազերի արագ աճին։ Վիտամին C-ն անհրաժեշտ է նաև երկաթի յուրացման համար։ Արյունահոսություն քթից։ Եթե հաճախ է նկատվում արյունահոսություն քթից, մեծ է հավանականությունը, որ վիտամին C-ի մակարդակը նորմայից ցածր է։ Մաշկի չորություն, կոպտություն, կարմրացություն։ Կոլագենի սինթեզման համար վիտամին C-ը անհրաժեշտ։ Եթե այս վիտամինի մակարդակը չի բավարարում, մաշկի վիճակը վատանում է։ Կապտուկների առաջացում։ Վիտամին C-ի անբավարար մակարդակի դեպքում մազանոթները թուլանում են, եւ նույնիսկ մեկ թույլ հարվածը կարող է հանգեցնել կապտուկների առաջացման։ Վնասվածքները դանդաղ են ապաքինվում։ Նույնիսկ փոքր քերծվածքները շաբաթներ շարունակ չեն ապաքինվում։ Այս դեպքում առկա է հավանականություն, որ օրգանիզմին չի բավականացնում վիտամին C-ի մակարդակը։ Ցավ եւ այտուցներ։ Սրանք բավական տարածված խնդիրներ են անձանց շրջանում, ովքեր տարապում են ռևմատոիդ արթրիտով։ Հոգնածություն, տրամադրության անկումներ։ Վիտամին C-ի անբավարար մակարդակը կարող է կապված լինել հոգեբանական խնդիրների հետ, դառնալով նաեւ հոգնածության պատճառ։ Եվ վերջինը, մրսկանեք, հակված գրիպի։ Վիտամին C-ն մասնակցություն է ունենում լեյկոցիտների արտադրմանը, այն հզոր հակաօքսիդանտ է, որը հյուսվածքները պաշտպանում է վարակներից։ Երբ վիտամին C-ի մակարդակը նորմայից ցածր է, կարող է նկատվել մրսկանություն, հակվածություն վիրուսների, գրիպի։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։ Այս վիտամինը կդադարեցնի մազաթափությունը, կազատի խոլեստերինից, ավելորդ քաշից, գերիտասարդացնի մաշկը։ B7 վիտամինը անհրաժեշտ է նյարդային համակարգի աշխատանքի համար եւ ոչ միայն։ Բուծեզդարովի կայքը հայտնում է, որ այս վիտամինը կարևոր է մազերի համար։ Այն պայքարում է մազաթափության եւ մազերի թուլության դեմ։ Բացի այդ, այն օգնում է կանխարգելել մազերի վաղաժամ ծերացումը։ Կարգավորում է շաքարի մակարդակը։ B7 վիտամինը կարող է օգնել կարգավորել արյան մեջ շաքարի մակարդակը։ Արագացնում է նյութափոխանակությունը։ Այս վիտամինն արագացնում է նյութափոխանակությունը, ինչն օգնում է նաև ազատվել ավելորդ քաշից։ Այն նաև էներգիա է հաղորդում։ Իջեցնում է սիրտանոթային հիվանդությունների զարգացման հավանականությունը։ Սիրտանոթային հիվանդությունների զարգացմանը նպաստող գործոններից մեկն արյան մեջ խոլեստերինի բարձր մակարդակն է։ B7 վիտամինն օգնում է նաև իջեցնել խոլեստերինի մակարդակը։ Լավացնում է ուղեղի նյարդային համակարգի աշխատանքը։ B-խմբի վիտամինները կարևոր են ուղեղի նորմալ աշխատանքի համար։ Այն կօգնի նաև կարգավորել նյարդային համակարգը։ Իսկ հիմա ուշադրություն, B7 վիտամինով հարուստ է հետևյալ մթերքը. մսամթերք, տավարի միս, ավի միս, ձուկ, պանիր, կարակ, բանան, ազնվամորի, ընդեղեն և լոբի։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։ Աշտան ամենաօգտակար միրգն ու բանջարեղենը, վիտամինների պաշար։ Աշտանը սովորաբար մոտենում են տարբեր վիրուսային հիվանդություններն ու մրսածության ժամանակը։ Դիմադրողականությունն ամրապնդելու համար անհրաժեշտ է սննդակարգում ավելի մեծ թվով միրգ և բանջարեղեն ներառել, որոնք կօգնեն պայքարել աշտանային սրացումների դեմ։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ Հայաստանի բնությունը լի է զանազան բանջարեղենով և մրգերով, որոնց մեծ մասը հասունանում է վաղ աշնանը։
Novesi Armenian gorțăcalutsiun nici întărțorin energiațel, ameh ef miev nu înjamana coctacar sezona imărcherie banjarereni iotniaca, vorung tul cătan, vitaminerii pașar cutachel. Dătum. Dătumă țațăși caloria cane, pați mi-a jamanac haruste zana zan octacar niuterov, masnavorapes carotinov, behambi vitaminerov, eva scorbinat hetfov. Parunacume naev calium, calcium, iercat, fosfor, magneziu. Tătmi octagorțum noctume iericam nerihi vanduțiunerii, agestamoxa intracte așhatanchi depcum. Ain bare la vome, agegirea inhava sara căștruțiune, turseberum organismiți avelor teruca, nepastume legarta druțiana. Tătumă care li e utel e hum, e hașat, e horovat, zevov. Aveleați nel tarber, chiera create sacnerii, aganderii meci. Masur. Masură parunacume meți tăvov ascorbina intetu, vitamin C, linelov hianali buja micioți, ev canhargelici micioți. Dreacazmume naev ai loctacar niuter, șacar, pe ev ca vitaminer, dar beș organacan niuter. Bațiet masurii pătugnere manre azerți micioțen. Masur naveleați nume organismi intranuri dimadroga canuțiună, hormoneri artazatuma, hătanume dreacan nogacan gorțântațnere, oștvațe haca borbochi ceatcuțiunnerov. Masurum parunacvoh carotine dragan e azdu martu dimadrogacanuțean vrea, ca vitamină pare le avume arian macar de liuțiună, evoc nume protrombinițe vavormana. Pe vitamină amrați nume mazanotnerea, inci pe sna evoc nume ce vitamini iurațmana. Pe iercuie B1 vitamine nazdumen ariunastăți organării vrea, octumen te soguțean vare le avmana. Hagoh. Aiasta naci e încnum hagohii meț bazmazanuțeam, vor parunacume meț tăvov glucoza. Bați ait hagoh șat sănăndarare. 1 kg parunacum e 700-800 kilocaloria, dacă azmume martu calorianării orecan pahanji 25-30%. Hagoghi aravel arjecavor niute resveratrol flavonoidne. Gitnacanere dran fantastic hatkutsunneren veragrum. Ain veracangnume charorak urutskneri acha. Bujume tromboflebritiz, scleroziz ev mișarc ail hivandutsunneriz. Resveratroli șnoriv, hagoghe karoghe tetevatsnal kronik hivandutyunnerov aghikhayin hivandutyunner. Hagoghi oktakarutyunn angnahateli e sirti khntirner unetsoghneri hamar. Hatkapes dranov en tarbervum muk tesaknera, hakaoksidantner voronk verakagnumen anotneri pateri elastikutyuna. Chichkhan. Chichkhane parunakume bolor jrayin ev charpalutsvogh vitaminnera, inchpes naev provitaminner, masnavorapes beta-karotin. Chichkhane բարձրացնում է անոթների էլաստիկությունը, խթանում է սրտի աշխատանքը եւ էնդոկրին գեղձերի աշխատանքը, տոնուսի մեջ է պահում իմունային աշխատանքը։ Տոկոֆերոլի, այսինքն Ե վիտամինի շնորհիվ օգնում է կանանց հղիանալ։ Chichkhanից պատրաստում են զանազան մորսեր, կոմպոտներ, կիսելներ, կարելի է նաեւ chichkhani մուրաբա եփել ձմռան համար։ Սալոր. Սալորը B վիտամինային խմբի աղբյուր է, որոնք օգնում են պահպանել մկանային տոնուսը եւ մասնակցում են էներգիայի արտադրմանը։ 100 գրամում ընդամենը 30 կիլոկալորիա է։ Այդ հիանալի մրգի կեղևը հարուստ է պեկտինով եւ բջջանյութով։ Այսպիսով սալորներն օգնում են կարգավորել մարսողությունը։ Սալորները հարուստ են կալիումով, որոնք օգնում են օրգանիզմից դուրս հանել ավելորտ աղն ու ջուրը, օգնում են պահել սրտի գործունեությունը, բարելավում են ուղեղի մատակարարումը թթվածնով։ Նուր. Նուրն ախորժակ է գրգռում եւ օգնում է յուրացնել կերակուրը։ Բացի այդ, այն բարելավում է սիրտանոթային համակարգի աշխատանքը, բարձրացնում է հեմոգլոբինի մակարդակը։ Նուրը նաեւ հիանալի հակաօքսիդանտ է։ Դրա հատկությունների ցուցակը կարելի է թվարկել երկար, չէ՞ որ պտուղների կազմում 15 ամինաթթու կա, որոնցից 5-ն ամփոխարինելի է։ Թուս. Թզում մեծ թվով միկրոտարեր, պղինձ, երկաթ, կալցիում, կալիում, ինչպես նաեւ Ա եւ Բ վիտամիններ կան։ Հաճախ թզի թուրմն օգտագործում են մրսածության, անգինայի, լնդերի բորբոքում եւ շնչուղիների հիվանդություններ ուժելու համար։ Նյութի աղբյուր newsarmenia.am Ինչ վիտամիններ ու միկրոէլեմենտներ են ձեզ պետք 20, 30, 40, 50 եւ 60 տարեկանում։ Առողջ ապրելակերպը գեղեցկության եւ լավ ինքնազգացողության գրավականն է ցանկացած տարիքում։ Միամտություն է ենթադրել, որ երիտասարդ տարիքում ձեզ ավելի քիչ վիտամիններ ու միկրոէլեմենտներ են պետք, քան հասուն տարիքում։ Նրանք միշտ են պետք։ Պարզապես որոշակի տարբերություններ կան այն բանում, ինչին պետք է ավելի շատ ուշադրություն դարձնել։ Ներկայացնում ենք, թե տարբեր տարիքում մեր օրգանիզմն ինչի կարիք ունի, որ ավելի ճիշտ կազմենք մեր սննդակարգը։ 20+ Այդ տարիքում օրգանիզմն անընդհատ բախվում է մեծ ծանրաբեռնվածության հետ, կապված մեր բարձր ակտիվության հետ։
Կարևոր է նաև հասկանալ, որ ամենից հաճախ 20-30 տարեկանում են կանայք երեխաներ ունենում։ Դրան նույնպես պետք է օրգանիզմը նախապատրաստել։ Իմունիտետը բարելավելու համար անհրաժեշտ է D վիտամին։ Վերարտադրողական համակարգի համար օգտակար են E վիտամինը, ֆոլաթթուն, երկաթը, իսկ ընդհանուր տոնուսի համար C վիտամինը։ 30+ կարևոր է օրգան համակարգերի աշխատունակությանն աջակցել, ինչպես նաև հոգտանել այն մասին, որ տարիքը չսկսի չափազանց վաղ արտահայտվել կնճիռների տեսքով։ Մաշկի երիտասարդության համար անհրաժեշտ են A և E վիտամինները։ Իմունիտետի համար կարևոր են D և C վիտամինները, նյարդային համակարգի համար մագնեզիումը, B խմբի վիտամինները, ցինկը, վերարտադրողական համակարգի համար նույնը, ինչ նախորդ տարիքային խմբում, իսկ նյութափոխանակության համար անհրաժեշտ է 7. 40+ Այդ տարիքում կարևոր է պաշտպանել խոցելի հատվածները, պահպանելով երիտասարդությունը։ Ոսկորների ամրության համար հարկավոր է D վիտամին, կալցիում, նյարդային համակարգի համար մագնեզիում, B խմբի վիտամիններ, իսկ հակաօքսիդանտային պաշտպանության համար E և C վիտամիններ։ Սրտի և անոթների համար կարևոր են օմեգա 3 պոլիհագեցած ճարպաթեթուները։ 50+ Սա մի շրջան է, երբ արդեն շատ ավելի դժվար է պայքարել կնճիռների դեմ, բայց դեռևս կարելի է ընդհանուր առողջությունը պաշտպանել հենվելով ճիշտ սննդակարգի վրա։ Եվ այսպես առաջին տեղում ոսկորներն են, օստեոխոնդրոզի կանխարգելումը, ինչի համար անհրաժեշտ է D վիտամին և կալցիում։ Սրտի և անոթների համար կարևոր է օմեգա 3 պոլիհագեցած ճարպաթեթուները, նյարդային համակարգի համար մագնեզիումը, B խմբի վիտամինները, հատկապես B12-ը, հակաօքսիդանտային պաշտպանության համար E և C վիտամինները։ 60+ Այս շրջանն օրգանիզմը վիտամիններով ու միկրոէլեմենտներով հագեցնելու տեսանկյունից քիչ է տարբերվում նախորդից։ Դրա համար էլ պետք է հետևել նույն խորհուրդներին, ինչպես նաև ուշադրություն դարձնել անքնության հետ կապված խնդիրներին, որոնք կարող են հայտ գալ այդ տարիքում։ Սրա դեմ կօգնի պայքարել մելատոնինը։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Առողջություն քեզ։ Ինչով է սպառնում D վիտամինի պակասը։ Բժիշկ Մարկ Հայման։ Խորհուրդներ օրգանիզմում D վիտամինի մակարդակը կարգավորելու համար։ Բժիշկ Մարկ Հայմանն ընտանեկան թերապևտ է։ Առողջությանը գիտականորեն հիմնավորված նատուրոպաթիկական մոտեցման հեղինակն ու տարածողը, ֆունկցիոնալ բժշկության սկզբունքների տարածման գաղափարախոսը, որ վիտամինն է մեզ անհրաժեշտ ցուցումից մինչև 25 անգամ ավելի քանակությամբ, որ վիտամինի պակասը գրեթե երբեք չի ախտորոշվում, պարբերաբար կապվում է տարատեսակ օնկոլոգիական հիվանդությունների, բարձր ճնշման, սրտի հիվանդությունների, շաքարախտի, դեպրեսիայի, ֆիբրոմիալգիայի, քրոնիկ մկանային ցավերի, ոսկորների ամրության կորստի, աուտոիմունային հիվանդությունների, այն է ցրված սկլերոզի հետ, որ վիտամինն է գրեթե ամբողջովին բացակայում էր ամենօրյա սննդի մեջ, առանց որ վիտամինի են շուրջ բոլորն այդքան շատ տառապանքներ կրում, բայց որոնցից հեշտորեն կարելի է խուսափել։ Այս բոլորի պատճառը D վիտամինն է։ Այն հսկայական ազդեցություն է գործում առողջության ու բջիջների և գեների մակարդակում օրգանիզմի կենսագործունեության վրա։ Այն ճնշում է քաղցկեղը և նպաստում այն բանին, որ բջիջները քաղցկեղային չդառնան։ Երբ մենք բավարար քանակությամբ D վիտամին չենք ստանում, դրա պակասն ազդում է մեր ամբողջ օրգանիզմի վրա։ Հետազոտություններից մեկը պարզել է, որ մեր սննդակարգում D վիտամինի ընդգրկումը կարող է նվազեցնել առաջին տիպի շաքարախտի զարգացման ռիսկը 80%-ով։ Մեր օրգանիզմը D վիտամին սինթեզում է արևի լույսից։ Ըստ էության D վիտամինի մեր պահանջը գրեթե ամբողջությամբ բավարարվում է արևի տակ գտնվելով։ Խնդիրն այն է, որ մենք եթե գտնվում ենք արևի տակ, օգտվում ենք արևապաշտպան քսուկներից, և թեպետ դրանք օգնում են կանխել մաշկի քաղցկեղը, նաև արգելափակում են D վիտամինի արտադրությունն օրգանիզմում 97%-ով։ Մնում է հասկանալ, թե որքան D վիտամին է պետք հենց ձեզ։ Դա կախված է ձեր տարիքից, աշխարհագրությունից, արևի տակ գտնվելու ժամանակից և անգամ տարվա եղանակից։ Ինչպես արդեն նշեցինք, D վիտամինն օգնում է կանխել շատ հիվանդություններ կամ թեթևացնել դրանց ընթացքն ու խոչընդոտել զարգացմանը։ Դրանց թվին է պատկանում նաև օստեոպարոզը։ Ըստ էության D վիտամինի դերն այստեղ ավելի կարևոր է, քանի որ այն անհրաժեշտ է կալցիումը յուրացնելու համար։ Պետք է ընտրել D վիտամինի ճիշտ տիպ։ Միակ ակտիվ ձևը D3-ն է, կամ խոլեկալցիֆերոլը։ Ընտրեք ճիշտ դոզավորում։
Եթե դուք D վիտամինի պակաս ունեք, սկսեք D3 վիտամինի 5000-ից 10000 միավորից եւ ընդունեք այն 3 ամիս, սակայն միայն բժշկի հսկողության ներքո։ Եթե մարդն ապրում է հյուսիսում, ընդհանրապես տնից դուրս չի գալիս կամ մուկ գույնի մաշկ ունի, դոզավորումն ավելի բարձր պետք է լինի։ Եթե 10000 միավոր D վիտամին եք ընդունում, ձեր բժիշկը յուրաքանչյուր 3 ամիսը մեկ պետք է ստուգի ձեր օրգանիզմում կալցիումի, ֆոսֆորի, պարաթիրեոիդային հորմոնի մակարդակը։ Եթե D վիտամինի պակաս է եղել, պահուստները լրացնելու համար պահանջվում է 6-ից 10 ամիս։ Օպտիմալ մակարդակի հասնելուց հետո կարելի է դոզավորումն իջեցնել մինչև օրական 2000-ից 4000 միավոր։ D վիտամինի հսկայական քանակությամբ ռեցեպտորներ կան ուղեղում և կենտրոնական նյարդային համակարգում։ Այդ պատճառով էլ D վիտամինի նորմալ մակարդակը նկատելիորեն ազդում է տրամադրության և նյարդային համակարգի վրա։ D վիտամինի յուրացման հետ կապված կա նաև երկու լրացուցիչ պահ։ Պետք է ընտրել D վիտամինի կաթիլային կամ այլ բնական տարբերակ, որը լրացված է K2 վիտամինով։ Սա սկզբունքային հարց է։ Անհրաժեշտ է նաև D վիտամինին զուգահեռ ունենալ բետա-կարոտինի լավ աղբյուր։ Լավագույն լուծումը սոված փորին 1 ճաշի գտալ առաջին զտման դդումի որակյալ յուղի օրական գործածությունն է։ Այն բարերար ազդեցություն է գործում աղիների լորձաթաղանթի վրա։ D վիտամինի պակասը կարող է կուտակվել լիովինանկատ, բայց կան նաև նշաններ, որոնց առկայության դեպքում իմաստ կա մտածել հենց այդ ուղությամբ կամ պարզապես անալիզ հանձնել մոտակա լաբորատորիայում։ Այդ նշաններն են մկանային ցավեր ու հոդացավեր, անհանգիստ քուն կամ անքնություն, վատ տրամադրություն կամ դեպրեսիա, օգնացության բարձր մակարդակ և նյարդային վիճակ։ Երբ խոսքը ստեղծված դեֆիցիտը վերականգնելու մասին է, առաջարկվող սխեման ներառում է 1000 միավոր D վիտամին քաշի յուրաքանչյուր 5 կիլոգրամի հաշվարկով, սակայն ոչ ավելի, քան օրական 10000 միավոր, և բնականաբար անալիզների մոնիտորինգ, ցանկալի է բժշկի հետ։ Նյութի ամբողջական տարբերակը ես կրճատումներով ներկայացրի, կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ինչպես հասկանալ, որ մեր օրգանիզմն ունի վիտամինների պակաս։ Մազեր, քոր եկող և չոր գլխամաշկը Ե վիտամինի պակասի նշանն է։ Չափազանց յուղոտ մաշկի դեպքում պետք է մտածել ռիբոֆլավինի պակասի մասին։ Իսկ մազաթափության ժամանակ օրգանիզմն ունի ֆոլաթթվի կամ C վիտամինի պակաս։ Թեփն առաջանում է B12 և B6 վիտամինների կամ չհագեցած ճարպաթթուների պակասի դեպքում։ Բացի այդ, մազերի որակի վրա կարող է նաև ազդել հանքային նյութերի, հատկապես երկաթի և կալցիումի պակասը։ Եղունգներ. Եթե եղունգները թեքվում են, շերտավորվում են կամ կոտրվում, ունեն գունատ տեսք, դեղնում են, ապա ամենայն հավանականությամբ օրգանիզմն ունի C վիտամինի պակաս։ Մաշկ. Դեմքի չոր մաշկ, կնճիռների առաջացում, գունատություն. Այս ամենը Ե կամ A վիտամինների պակասի հետևանք է։ Յուղոտ մաշկը B2 վիտամինի պակասի, իսկ պզուկներն ու կարմիր կետերը ճարպաթթուների արդյունքն են։ Մաշկի դեղնավուն գույնը խոսում է B12 վիտամինի անբավարարության մասին։ Որն է կնոջ համար ամենակարևոր վիտամինը։ Կնոջ կյանքի կարևորագույն իրադարձություններից մեկը երեխայի ծնունդն է։ Շոտլանդացի գիտնականները պարզել են, թե որ վիտամինն է կնոջ օրգանիզմի համար ամենաօգտակարը, որ նպաստում է առողջ երեխա ծնելուն։ Պարզվում է, որ վերարտադրողական տարիքի կանանց անհրաժեշտ է ընդունել ֆոլաթթու, վիտամին B9-ը։ Դրա երկարատև ընդունումը ոչ միայն ձերբազատում է հղիության և ծննդաբերության ընթացքում առաջ եկող բազում խնդիրներից, այլև օգտակար է կնոջ օրգանիզմի համար ընդհուպ մինչև մենոպաուզայի վրա հասնելը։ Այսպես, գիտնականները պարզել են, որ ֆոլաթթվի օգտագործումը ձերբազատում է երեխային ողնաշարային խնդիրներից, նպաստում է պտղի նյարդային համակարգի նորմալ զարգացմանը։ Այն նաև անհրաժեշտ է հետ ծննդաբերական ընկճախտից դուրս գալու համար։ Հղիության ընթացքում ֆոլաթթվի օրական չափաբաժինը պետք է կազմի 400 միկրոգրամ։ Այս վիտամինն առկա է կանաչ բանջարեղենների, մուկ գույնի բրնձի և տարատեսակ հացահատիկեղենների մեջ։ Առողջություն ձեզ։ Պղպեղը C վիտամինի պարունակությամբ գերազանցում է բոլոր բույսերին, օգտակար կողմերը։
Հայերեն ճիշտ անվանումն է տակտեղ, բայց մենք օգտագործում ենք պարսկերեն տարբերակը՝ պղպեղ։ Լատինական անվանումը՝ Նիկոտիանա։ Պղպեղը պատկանում է մորմազգիների ընտանիքին, ունի մոտ 700 տեսակ, որոնցից մի մասը աճեցվում է պտուղներից կծու համեմունքներ պատրաստելու նպատակով։ Հետաքրքիր փաստեր պղպեղի մասին։ Պղպեղը Ամերիկայից Եվրոպա է բերել Քրիստոֆոր Կոլումբոսը։ Մեքսիկայի տարածքում ապրող ազտեկները եւս ժամանակին սննդի մեջ ծեծած պղպեղ էին ավելացնում։ Հայրենիքում, կենտրոնական եւ հարավային Ամերիկայում, նաեւ Ֆլորիդայում, պղպեղը աճում է որպես վայրի բույս։ Դրանք բազմամյա ոչ խոշոր թփեր են, կարմիր նարնջագույն դեղին գույներով եւ արտաքին տեսքով միմյանցից տարբեր։ Բանջարեղենի պղպեղները, որոնք նաեւ անվանում են բուլղարական, չնայած որևէ կապ չկա այդ երկրի հետ, բավական տարածված են եւ վիտամիններով շատ հարուստ՝ B1, B2, PP եւ այլն։ Հատկապես կանաչ պղպեղի մեջ վիտամին C-ի պարունակությունը ամենաշատն է։ Գերադասելի է այն ուտել հում վիճակում։ Դեղին կարմիր նարնջագույն պղպեղները հարուստ են բետա-կարոտինով, որը նախապահպանում է սրտային հիվանդություններից եւ քաղցկեղի որոշ տեսակներից։ Բացի այդ, կարմիր պղպեղը մյուսների համեմատ ավելի քաղցր է եւ զգալի քանակությամբ պրովիտամին A է պարունակում։ Պտղին կծվություն է հաղորդում ալկալոիդային կապսայիցին նյութը։ 4 կարմիր պղպեղում մոտ 2% կապսայիցին կա։ Կծու կարմիր պղպեղը նաև A և C վիտամիններ, շաքար, սպիտակուց և հանքանյութեր է պարունակում, ուստի այն շատ օգտակար է։ Այս պղպեղում առկա կապսայիցինը բարելավում է արյան շրջանառությունը։ Կարմիր կծու պղպեղում պարունակվող ալկալոիդները նպաստում են օրգանիզմում սերոտոնինի սինթեզին, ինչի ազդեցությամբ ուրախության զգացողություն է առաջանում։ Այս պատճառով կծու պղպեղ օգտագործել խորհուրդ է տրվում ընկճախտի հակում ունեցող մարդկանց։ Ամենահայտնի կծու պղպեղներից մեկը՝ չիլին, նպաստում է կալորիաների այրմանը։ Այն խորհուրդ է տրվում նիհարել ցանկացողներին։ Ցանկացած ուտեստի մեջ մի քիչ չիլին մոտ 45 կալորիա է այրում։ Այն օգտագործվում է ախորժակը, արյան շրջանառությունը, մարսողությունը բարելավելու և տաքացնող քսուկներ պատրաստելու համար։ Ինչպես նշեցինք, պղպեղը C վիտամինի պարունակությամբ գերազանցում է բոլոր բույսերին։ Նրա բուժական հատկությունները դրանով են պայմանավորված։ Կծու պղպեղի կազմում 10 անգամ ավելի շատ վիտամին C կա, քան քաղցր պղպեղում։ Օրական 1-2 պտուղ օգտագործելը բավարարում է մարդու օրգանիզմի պահանջը վիտամին C-ի նկատմամբ։ Գիտական բժշկությունը պղպեղը կիրառել է սակավարյունության, ուժասպառության, վիտամինների պակասի, մարսողական խաթարման դեպքում։ Պղպեղի օղեթուրմը բուսական յուղերի հետ կսում են մաշկային իշիասի ժամանակ։ Կարծում են, որ պղպեղը հակացուցված է 12 մատնյա աղու խոցի հյարթի հիվանդությունների դեպքում։ Մեծ հաջողությամբ կիրառվում է նաև չորացված վիճակում։ Թոքերի բորբոքման դեպքում առաջարկում ենք այսպիսի դեղատոմս։ Սև պղպեղի սերմեր 4 գրամ, համեմի սերմեր 4 գրամ և աղ 3 գրամ։ Այս խառնուրդը թրջել տաք ջրով, տրորել, սարքել շիլա, քսել մեջքին բորբոքված թոքի տեղամասում։ Վիտամին B12-ն օդի պես անդրաժեշտ է 40-ն անց-կանանց, ահա վիտամինի պակասի 14 նախանշանները։ Փաստ է, որ 40-ից 60 տարեկան կանանց 4%-ը ունի վիտամին B12-ի պակաս ու ամեն կերպ նշանակություն չի տալիս դրա նախանշաններին։ Եթե ուզում եք ունենալ գեղեցիկ մազեր, ամուր նյարդային համակարգ և առողջ մաշկ, ապա այս հոդվածն օգտակար կլինի ձեզ համար։ Շատ հաճախ կյանքի զբաղվածության թողուբոհում մենք չենք տեսնում մեր օրգանիզմի տագնապային ազդակները, վերագրելով դրանք հոգնածության ու սթրեսին, բայց պարզվում է, որ 40 անց կանանց մոտ դրա պատճառը հենց վիտամին B-ի պակասն է։ Ահա 14 ահազանգերը, որոնք այդ դեպքում օրգանիզմը ուղարկում է կանանց. գլխապտույտ և կոորդինացիայի խախտում։ Որպես կանոն, բոլոր այն կանայք, ովքեր բողոքում են գլխապտույտից, ունեն վիտամին B12-ի պակաս, իսկ արդյունքում առաջ է գալիս նաև կոորդինացիայի խախտում։ Վատառողջ մազեր և եղունգներ։ Եթե մազերը դարձել են անփայլ, կոտրատվում են և թափվում, իսկ եղունգները բարակում և կոտրվում են, ապա դա վիտամին B12-ի պակասի ևս մեկ ահազանգ է։ Մկանային թուլություն։ Վիտամինի պակասը բերում է ոչ միայն հոգնածության, այլև ընդհանուր մկանային թուլության։ Շնչարգելություն։ Այս վիտամինի պակասի հետևանքով արյան մեջ պակասում է հեմոգլոբինի քանակությունը, հետևաբար նաև թթվածնի քանակությունը, որը ստիպում է թոքերին ծանրաբեռնված աշխատել։ Դա էլ բերում է շնչարգելության։
Վիտամին B12-ի խիստ պակասը բերում է նաև տեսողության վատացման։ Վնասվում են տեսողական նյարդը և ցանցաթաղանթի անոթները, որի հետևանքով պատկերը դառնում է երկակի, ոչ պարզ, աչքերի առաջ մանր կետեր են առաջանում։ Կարող է նույնիսկ ժամանակավոր կուրությունի հայտ գալ։ Հաջորդը՝ անընդհատ հոգնածություն։ Հեմոգլոբինի պակասի հետևանքով նաև առաջանում է թթվածնի պակաս, մարդն անընդհատ քնել է ուզում։ Գունատություն։ Վիտամին B12-ի պակասի դեպքում մաշկը դառնում է գունատ, աչքերի տակի մաշկը մքանում է, բիլիռուբինի ազատ արձակվելու հետևանքով մաշկը ստանում է տհաճ գույն։ Հնարավոր է նաև վերջույթներում թմրածության զգացողություն, ինչպես նաև ցնցումներ։ Այս վիտամինի պակասի հետևանք կարող է լինել հիշողության վատացումը, մոռացկոտությունը։ Լեզուն դառնում է արտահայտիչ վառ կարմիր և կարծես լաքապատու փայլփլուն լինի։ Վիտամին B-ի պակասն օրգանիզմում առաջացնում է դեպրեսիոն վիճակ։ Մարդը դառնում է լացկան, նյարդային, դյուրագրգիր ու անհանգիստ, քանի որ այն մասնակցում է երջանկության հորմոնների, սերոտոնինի և դոֆամինի արտադրմանը։ Դրա պակասը կարող է նաև վատ անդրադառնալ մարդու հոտառության վրա։ Անեմիայի հետևանքով շատ սիրելի հոտերը կարող են չզգալ։ Դրա փոխարեն հաճույքով, այսպես ասած, վայելեն ներքի ու նավթի տհաճ հոտերը։ Արյունաստեղ ցամաքարքի վատ աշխատանքի արդյունքում առաջանում է հաճախասրտություն, իջնում է արյան ճնշումը և առաջ են գալիս մի շարք սրտանոթային հիվանդություններ։ Այս վիտամինի պակասից կարող է նաև բարձրանալ մարմնի ջերմաստիճանը, մինչև 37.2-37.5 աստիճան։ Նույնիսկ եթե օրգանիզմում կա բորբոքային պրոցես, վիտամին B12-ի ավելի քանակությունը հաստատ չի վնասի։ Եթե դուք նկատել եք այս ախտանիշներից գոնե մեկը, անպայման դիմեք բժշկի։ Վիտամին B12-ով հարուստ են լյարդը, ծովային ջրի մուռները, տարբեր ձկնատեսակներ և տոֆու տեսակի պանիրը։ Վիտամինային ռումբ։ Այս հրաշքմիջոցը ոտքի կկանգնեցնի գրեթե յուրաքանչյուրին և կամրացնի իմունիտետը։ Այս միջոցն առաջարկում են անգամ մարդկանց, ովքեր նոր են վիրահատություն տարել։ Այն ամրացնում է իմունիտետը և օրգանիզմը։ Այս տեղամիջոցը ամրացնում է սրտի մկանները, օգնում է առիթմիայի և աթերոսկլերոզի ժամանակ։ Այս խառնուրդն ամբողջովին դրական ազդեցություն ունի օրգանիզմի վրա։ Բացի այդ, այն շատ սնուցող և համեղ է։ Դրա համար էլ ընթրիքը և նախաճաշը դիետայի ժամանակ կարելի է փոխարինել այս միջոցով։ Ձեզ ենք ներկայացնում այս հրաշք միջոցի բաղադրատոմսը, որը կօգնի լինել ավելի առողջ և հազվադեպ հիվանդանալ։ Ձեզ անհրաժեշտ է 500 գրամ չամիչ, 500 գրամ ծիրանիչիր, 500 գրամ թուզ, 500 գրամ սալորաչիր առանց կորիզների, 500 գրամ մեղր, 2 բաժակ հունական ընկույս, 1 կիտրոն կեղևով։ Կրկնեմ, 500 գրամ չամիչ, 500 գրամ ծիրանիչիր, 500 գրամ թուզ, 500 գրամ սալորաչիր առանց կորիզների, 500 գրամ մեղր, 2 բաժակ հունական ընկույս, 1 կիտրոն կեղևով։ Պատրաստումը։ Մանրացրեք բոլոր բաղադրիչները բլենդերի կամ մսաղացի օգնությամբ։ Ավելացրեք 500 գրամ մեղր և խառնեք մինչև միատարձ զանգված ստանալը։ Լցրեք ստացված մածուկն ապակե տարայի մեջ և պահպանեք սառնարանում։ Օգտագործեք 1 ճաշի գթալորվա մեջ 3 անգամ, ուտելուց 30 րոպե առաջ։ Ունեցեք այս բաղադրատոմսը ձեզ մոտ։ Այս խառնուրդն օգտակար է հատկապես դպրոցականների, մտավոր և ֆիզիկական աշխատանք կատարող մարդկանց, սպորտսմենների և տարեց մարդկանց համար։ Զգուշացում, ցանկացած առողջական խնդրի դեպքում դիմեք բժշկի, մի զբաղվեք ինքնաբուժությամբ։ Ժողովրդական միջոցներ կիրառելուց առաջ խորհրդակցեք մասնագետի հետ, այլապես կարող եք վնասել ձեր առողջությունը։ Տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։
Վիտամինների պակասի 5 նշան, որոնք չի կարելի անտեսել։ Առանց վիտամինների մենք մեզ թույլ և հոգնած ենք զգում և հեշտ թիրախ ենք դառնում զանազան վարակների և վնասակար բացիլների համար։ Վիտամինների պակասը կարելի է նկատել անզեն աչքով, առանց հատուկ ստուգումներ անցնելու և առանձնացնել 5 նշան, որոնք ոչ մի դեպքում չի կարելի անտեսել։ Չափազանց գունատ դեմք։ Ձմռան վերջում քիչ մարդիկ կարող են պարծենալ արևայրուքով դեմքով, սակայն եթե ձեր մաշկը չափից շատ գունատ է, ապա դա նշանակում է, որ ձեր օրգանիզմում B12 վիտամինի պակաս կա։ Առանց այդ վիտամինի մենք ընկճված և հոգնած ենք լինում։ Պակասը լրացնելու համար դուք պետք է ավելի շատ միս և ծովամթերքներ օգտագործեք։ Չոր մազեր։ Չոր և փխրուն մազերը, որոնք ծածկված են թեփի մեծ քանակությամբ, մատնացույց են անում, որ ձեր օրգանիզմում կա բիոտինի կամ B7 վիտամինի պակաս։ Սա հաճախ հակաբիոտիկների օգտագործման արդյունք է։ B7 վիտամինի քանակն ավելացնելու համար դուք պետք է ավելի շատ միս, ձուկ, բանջարեղեն, մրգեր և սունկ ուտեք։ Եվ որոշ ժամանակով մոռացեք դիետա պահելու մասին։ Ուռած աչքեր։ Եթե ձեր աչքերը կամ դրանց շրջանի մաշկը ուռած է, ապա դուք հավանաբար յոդի պակաս ունեք։ Յոդի ամենատարածված աղբյուրը յոդացված աղն է, սակայն այն կարելի է գտնել նաև մի շարք ծովամթերքներում՝ լոբստեր, ծովախեցգետին, ծովային ջրի մուրներ, ինչպես նաև կաթնամթերքներում և նույնիսկ հացի մեջ։ Հաջորդ նշանը՝ գունատ շուրթեր։ Գունատ շուրթերը կարող են երկաթի պակասի ցուցիչ լինել։ Արյան ցածր ճնշումը և հաճախակի մրսածությունը նույնպես երկաթի պակասի հետևանքներ են, սակայն երկաթի ցանկալի ծավալը լրացնելը բարդ չէ, պետք է պարզապես ավելի շատ կարմիր միս ուտել և ժամանակավորապես հրաժարվել կալցիումի բարձր պարունակությամբ մթերքներից։ Եվ հաջորդ վերջին նշանը՝ արյունահոսող լնդեր։ Արյունահոսող լնդերը կարող են ցե վիտամինի պակասի ցուցիչ լինել։ Այս վիտամինի պակասը նաև կարող է հանգեցնել թույլ իմունային համակարգի, մկանային ցավերի և ատամների հետ խնդիրների։ Վիտամին C կարելի է գտնել ցիտրուսային մրգերում և կարմիր պղպեղում։ Կարևոր է հասկանալ, որ այս բոլոր ախտանիշները վիտամինների պակասի ցուցիչներ են։ Եթե դրանք ձեզ մոտ առկա են երկար ժամանակ, անպայման դիմեք բժշկի խորհրդատվությանը ավելի ստույգ ախտորոշման համար։ Առողջ եղեք։Վիտամիններով հարուստ հյութ Վահանաձև Գեղձի առողջությունը բարելավելու համար։ Վահանաձև Գեղձի խնդիրների առաջացման պատճառները կարող են տարբեր լինել։ Հիվանդության առաջին ախտանշաններն են մշտական հոգնածությունն ու անտարբերությունը։ Հիվանդների մոտ սկսվում է մազաթափություն, նրանք շատ արագ գիրանում են և տառապում են դեպրեսիաներով։ Սա է պատճառը, որ վերոնշյալ ախտանշանների ի հայտ գալուն պես անհրաժեշտ է անմիջապես խորհրդակցել բժշկի հետ։ Հիվանդություններից խուսափելու համար անհրաժեշտ է օրգանիզմն անընդհատ ամրապնդել Վահանաձև Գեղձի համար օգտակար մթերքներով։ Enter-Train կայքը խորհուրդ է տալիս սննդակարգի մեջ ներառել այս հրաշալի ըմպելիքը, որը կանխարգելում է Վահանաձև Գեղձի քաղցկեղն ու շատ այլ հիվանդություններ։ Այս ըմպելիքը օգտագործողներն ազատվել են մշտական հոգնածությունից, չոր մաշկի ու փխրուն եղունգների խնդրից և վատ տրամադրությունից։ Գաղտնիքը դրա բուժիչ բաղադրության մեջ է։ Լորամիրգ, ռուսերեն կլյուկվա։ Այս հատապտուղը հարուստ է հակաօքսիդանտներով ու յոդով և շատ օգտակար է Վահանաձև Գեղձի աշխատանքի խանգարումների կանխարգելման համար, սակայն այն ցանկալի չէ օգտագործել հիպերթիրիոզի դեպքում։ Կիտրոնի հյութ։ Կիտրոնի հյութը ոչ միայն կարգավորում է Վահանաձև Գեղձի աշխատանքը, այլև ամրապնդում է իմունային համակարգը։ Մշկնկույս, ռուսերեն մուսկատնի արեխ։ Աղացած մշկնկույզի փոքր չափաբաժինը արդյունավետ կերպով հեռացնում է ավելորդ հեղուկն օրգանիզմից։ Դարչին։ Այս համեմունքն օգտվում է հոգտանել Վահանաձև Գեղձի մասին։ Բացի այդ, այն նաև բարելավում է նյութափոխանակությունն ու կարգավորում արյան մեջ շաքարի մակարդակը։ Կոճապղպեղ, իմբիր։ Չափավոր չափաբաժիններով կոճապղպեղն օգտագործվում է Վահանաձև Գեղձի հանգույցների բուժման ժամանակ։ Բաղադրությունը 20 ml կիտրոնի հյութ, 0.5 բաժակ լորամիրգ, այսինքն 100 գրամ, 2 բաժակ ջուր, 400 ml, կես թեյի գդալ կոճապղպեղի արմատի քերուկ, 2 գրամ, 5 գրամ դարչին, 2 գրամ մշկնկույս,
Պատրաստման եղանակը. Լորամիրգն ու կոճապղպեղի քերուկը դնել հարիչի բլենդերի մեջ, ավելացնել կիտրոնի հյութը, մեկ բաժակ ջուր և համեմունքները, մանրացնել բաղադրիչները և ավելացնել ևս մի բաժակ ջուր։ Ըմպելիքի առաջին բաժակն անհրաժեշտ է խմել առավոտյան սոված փորին, իսկ երկրորդը ճաշից 15 րոպե առաջ։ Շաբաթական երկու անգամ այս ըմպելիքի օգտագործման դեպքում վահանաձև գեղձի և առհասարակ ամբողջ օրգանիզմի վիճակը զգալիորեն կբարելավվի։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։